Nach Schenki haben Schenki haben dann gut tun. Es Schenke wird aber Tarain Schenke. Gaza Python. Եվ այստեղ պարզապես նման փոսփորեն նման շին անմիջապես շենքին կպած շինարարություն անելը ահագին վտանգում է սեյսմիկ կայունությունը շենքի։ Սա մեկ։ Երկրորդը բանը շենքի դիմաց ինչպես տեսնեք մեքենաներ անցնելու տեղ չկա։ Այս մասը եթե փակվի ասված չկա, կմնա մեկ մուտք բանի։ Մեքենաների մեկ մուտքը ամեն նեղ է մեկ մուտքը ասված չէ, եթե մի մեքենա կանգնած ունի հրդեհային իրավիճակ ստեղծվի կամ ասենք շտապոկ միջա մեքենայի բանի հարց լինի, ապա մուտքը կփակվի կվերջանա, ընդամենը կմնա մեկ մուտք։ Հիմա առանց այդ էլ մեքենա չեն գործում, չեն կարողանում, մի տեղից մտնում ենք, մյուս տեղից դուրս են գալիս, պտտվել տեղ չկա։ Հիմա այս մուտքը բանը Ձեր հետ համաձայնեցրել խոսել են այդ մասին։ Եվ բացարձակապես, եթե նախկիններում գոնե բնակչության հետ ինչ-որ բան համաձայնեցնում էին, ապա հիմա այնքան են արամարում, որ ընդհանրապես չեն, որեթե բնակչության հետ չեն համաձայնեցնում, չեն հարցնում։ Բայց որևէ բան ձեզ ասացին, ինչ այստեղ նախատեսվում։ Որևէ բան ասացին այդ մասին։ Ո՞վ պիտի ասի բան։ Սեփականատերը, շինարարը համարի սեշնակցում։ Հիմա ձեր պահանջը որն է, դադարեցնել շինարարությունը, թե ինչ-որ չափով նաև համապատասխանեցնել ձեր պահանջը։ Չեն ընդհանրապես դադարեցրի և ընդհանրապես քաղաքապետարանը պետք է հասկանա, որ այսպիսի անօրինականություններ բես պրեծել չի կարելի թույլ տալ, առանց այդ էլ խիտ և շնչելու տեղ չկա։ Շնչելու տեղ չկա, 4 կոմը բաներ են, եթե խանութի բաներ, ինչ որ առևտրի սրահ եւ այլն, եթե ինքներդ նայեք 20-30 մետր շարավողով տասնյակ կգտնեք խանութներ, ինչ իմաստ ունի սա, եթե սպասարկման որից է կարիք չունի այս շրջանում։